ես հիմա այստեղ ձեր ներկայության վկայություն եմ տալիս։ Ինչի կազմակերպիչ, ամբողջ խնդրի դրամը, հավաքի կազմակերպիչ, զանգվածային անկարգությունը ձեր ոստիկանների, գոյություն չունի։ Չէ, չէ, եկեք հստակեցնենք, զանգվածային անկարգություն եղել է, բայց ոստիկանների կողմից, ոչ թե քաղաքացիների կողմից։ Ուրեմն Դավիթ Հովանեսյանի հետ մեկ տարուց ավել է պայքարի մեջ ենք, ոտքի Հայաստան շարժում եւ միասին սկսեցինք։ Եվ բազմաթիվ անգամներ Դավիթ Հովանեսյանը ինքն է իր ելույթներում շատ սուր ելույթներ ունեցել, բայց ոստիկանների հետ բախման ժամանակ Դավիթ Հովանեսյանը թույլ չի տվել այդ բախումը։ Եվ այստեղ իմ դեմ եմ վկայություն տալիս և ի հոգու Դավիթ Հովանեսյանի պետք է ասեմ, որ Սարիթաղում Դավիթ Հովանեսյանը մոտեցավ ինձ և մեղադրեց, թե ինչ են ժողովուրդը Սարիթաղում հայտնվել։ Իհարկե ես դրա պատասխանը ունեմ ու տվել եմ, բայց Դավիթ Հովանեսյանը դեմ էր Սարիթաղ գալուն և Դավիթ Հովանեսյանը չի մասնակցել, ես իմ աչքով եմ տեսել, չի մասնակցել որևիցե անօրինական գործողության, քար նետել կամ նման բաներ։ Դավիթ Հովանեսյանը եղել է իմ աչքի առաջ, կրկնում եմ, որ նման բան չի եղել։ Եվ սա մնացած դատավարությունների շարունակությունն է և ուղղ պարզապես մարդկանց ապօրինի ձևով ձերքում են ազատությունից։